Այդտեղ քննարկում է, չէ, առանց ինձ քննարկում պիտի չլինի։ Այդպես ճիշտ չկա։ Ինչ իրավունք ունեք։ Ախպեր, ինչ իրավունք ունեք սենց բան անեք։ Ի հանրային քննարկումը, ախպեր, օրենքի ակտ տվեք։ Ընկեր, սենց ճիշտ չկա, ընկեր։ Սենց ճիշտ չկա։ Ընկեր, խաբելով չի այդ ատերը, չէ, ընկեր, այնտեղ ակտեր կա, բաներ կա, ընկեր, ես բնակիչ եմ, ես պիտի իմ կարծիքը արտահայտեմ, խաբելով չեն անում, չէ, ախպեր։ Թողեք, ընկեր, դուք հենց հիմա իմ սահմանադրական իրավունքները խախտում եք, ընկեր։ Իմ սահմանադրական իրավունքները խախտում եք։ Իրավական ակտ նշեք, ամեն ձերբակալեք։ Դե ախպեր, դե չի լինում այդպես, որտեղ շինթույլտվություն չեն ստեղծնում։ Ամենայն հարգանքով դուք եք մի քիչ առաջ ասում, հանրային քննարկումը չի կայանալու։ Քեզի գնանք բաժին ցուցմունք տանք, բայց իտոգում կայանում է։ Այդպես չի լինում։ Իրանք էլ ասին չի կայանում։ Անցեք դա, չէ ախպեր, թողեք։ Դե թողեք խիղ, բան, խիղ, խիղ, ժողովուրդ, էսի ակնհայտ, ակնհայտ։ Շինթույլտվություն են տալի։ Որ քեզի մի քիչ հանգիստ պահես, կարող է մտնես ներս։ Հանգիստ, հանգիստ, ահա, հանգիստ եմ, պարոն ոստիկան, պարոն ոստիկան, խնդրում եմ ձեզ, ես հանգիստ եմ, կոռեկտ եմ, դե բարձր տոնով չեմ խոսում։ Խնդրում եմ ինձ թույլ տալ, մտնեմ։ Ոչ միայն ձեզ, նաև մեզ, որովհետև լրագրողների համար հանրային քննարկում է, որը իրազեկվել է, այդ թվում ես բնակիչ եմ այդ տարածքի։ Խնդրում եմ թույլ տվեք, ես հանրային քննարկմանը մասնակցեմ։ Ինչու թույլ չեն տալիս մտնել։ Ախր, էս է ոնց անում, ախր չկա ասես ճիշտ էլի։ Ասենք ով ուզի մտնի, ես չմտնեմ։ Ախր, ախր, ախր հանրային քննարկում է։ Ախր ոնց, ախր չեն տալի։ Ախր հանգստացեք։ Չի լինում ձեզ։ Հեռնում ասում։ Արա, դե տես ճիշտ չի։ Մի դիմադրի, մի դիմադրի, մի դիմադրի։ Ոչ թե ձերբակ, ոչ թե չեք ձերբակ։ Չէ, չեք ձերբակ, ախպեր, չէ, չկա սենց ճիշտ։ Ախպեր, սենց ճիշտ չկա։ Ախպեր, սենց ճիշտ չկա, թող, հանրային քննարկումը չի լինելու։ Հարգելի ոստիկաններ, դուք պարտավոր եք հանրությանը բացատրություն տալ։ Դուք հիմա մի Տղա ջան, խոսեք սովորի, յա։ Դու ոստիկան ես, ընդամենը ծառայողն ես։ Դու հանրային ծառայող ես, դու քեզ պարտքի պահի։ Յա։ Էս ինչ ձև է։ Էս կողմին է, էս վարված կողմին է Դուք ինչու բերման չեք ենթարկում, այդպիսի զանգ ու հրահանգ չստացաք, հարգելի ոստիկաններ։ Նա ով հարվածում է, փաստորեն խրախուսվում է, նա ով հայհոյում է, խրախուսվում է, նա ով պիտի հանրային վերահսկողություն իրականացնի, նա պատժվում է, հա, ճիշտ եք հասկանում, մեկուսացնում եք այդ մարդուն։ Այսինքն հանրային վերահսկողությունը այլևս պատժելի է։ Էս դուք հատուկ եք դանդաղ քայլում։ Թողեք անցնեմ, ես հա տենց է թողում։ Դե ուղիղ եթերում երևում ինչ ասեմ։ Բացեք, անցնեք։ Մենք վերցված ենք, դրել է, որ երևի հուսամ կլինի։ Դե ոչ մի չի։